Բարևեք ձեզի, շատ սիրելիներ, հայտնության գիրքի ընտանիք, հայտնությունը սիրող մարդիկ եւ ժողովուրդ եւ այսօր Պիտեր Նիկոսյանին հետ ձեզի պիտի ներկայացնենք հայտնության հովանու 20-րդ գլուխը։ Բարև Պիտեր։ Բարև Կարին, նորեն ինչ ուրախություն է քեզի հետ այս դերոջը ներկայությունը վայելել եւ այսօր շատ հետաքրքիր գլուխ մը պիտի 20-րդ գլուխը շատ դժվար գլուխ է, որով շատեր դարբեր ցևոյրով կմեկնաբանեն, ուրեմն պետք է որ այսօր աղոթենք, որ յուրահատուկ ցևով Սուրբ Հոգին մեզի շարունակե հայտնության եւ իմաստության հոգի դա։ Ամեն, ամեն։ Գուզես սկսեմ գարտալ առաջին Այո, բանը։ անմիջապես անցնենք հատվածին։ Շատ լավ։ Ուրեմն պատկերը մեզի կրնաս բացատրել Այո, դրական ուրեմն պատկեր։ մենք այս պատկերի մեջ պիտի տեսնանք հայտնության քիրքին մեջ, որտեղ այսօր հրեշտակը պիտի Հովանեսը որ այս հայտնությունը կգրե, հրեշտակը կտեսնա շղթա ցերկը, որ երկինքեն գիչն է եւ պիտի շղթայե սատանան։ So այս հրեշտակը որ մեր յետին որ երբեմն ասեմ մեր գլուխի եթե շարժենք նույն նկարն է, բայց առաջին համարեն պիտի սկսենք տեսնել որ այս շղթան, այս հրեշտակը ինչ պիտի կատարի։ So եւոր սկսենք կարդանք առաջին համարեն, մինչև 6-րդ համարը, Շատ լավ։ ալկե վերջը կսկսենք մեկնաբանությունը։ Հետո հրեշտակը դեսա, որ երկնքեն գիչներ ու անտունտին փանալին ու մեծ շղթամը ուներ իր ցերկը։ Անտրնեց բիշապը, այսինքն առաջին օծը, որ փանսարգուն ու սատանան է, եւ գապեց զանիգա 1000 տարի։ Ու անտունտը ցկեց զանիգա եւ կոծեց ու վրայեն կնքեց, որ ալ չմոլորեցնե ասկերը, մինչև 1000 տարին լմնա։ Անգե յետքը պիտի արցակվի անիգա գարդ ժամանակվան համար։ Աթորներ դեսա որոնց վրա նստան, եւ անոնց թադավորություն դրվեցավ, նաեւ Հիսուսին վկայության համար ու Աստծո խոսքին համար գլխադվածներուն քիները դեսա, անոնք որ երկրբակություն չրին կազանին, ոչ էլ անոր պատկերին ու անոր թրոշմը իրենց ճակատներուն վրա ու իրենց ցերքին վրա չընդունեցին եւ ապրեցան ու Քրիստոսին հետ 1000 տարի թագավորեցին։ Մյուս մերելները չապրեցան մինչև 1000 տարին լրացավ։ Ասիգա է առաջին հարությունը։ Երանելի եւ Սուրբ է ան, որ առաջին հարությանը մեջ բաժին ունի։ Ասոնց վրա երկրորդ մահը իշխանություն չունի։ Ապա անոնք Աստծո եւ Քրիստոսին քահանաները պիտի ելան ու անոր հետ 1000 տարի պիտի թագավորեն։ Այո։ Ուրեմն ամիջապես սկսենք այդ նկարով որ քիչ առաջ գնայինք։ Ամենաառաջին համարի մեջ կտեսնանք այս հրեշտակը որ գիչնա ինքը իր ցերկը շղթա ունի գսե եւ նպատակը այս շղթային այն է որ ինքը նաեւ անտունտին փանալին իր ցերկ ունի ուրեմն կարևոր հրեշտակն է փանալին միտքը նորեն այդտեղ փանալի կտեսնանք շղթա կտեսնանք փարացի օրեն չի պիտի առնենք այս բաները հրեշտակը ամենաառաջ սպասարկող հոգի է այդ սպասարկող հոգին ֆիզիկական շղթա չէ որ ունի ցերկը կամ ֆիզիկական փանալի, այլ իմաստը այն է որ ունի իշխանություն եւ ունի զորություն գաբելու եւ իշխանություն, փանալին իշխանություն խորհրդանշող եւ ինչ պիտի ասոր հետ այս ինչ որ այդ անտունտի մեջն է ինքը գարնե որ վիշապն է, սատանան է, փանսարգուն է, այդ օծն է, որ մենք տեսանք թա ծննդոց երրորդ քուխուն մեջ, որ օծը որ խապեց Ադամ եւ Ավային, ոստեղ կտեսնանք այդ օծին կորձերը գործանված։ Եվ այս գործանումը, որ նաեւ այդ օծը բաններ, գերբարանքներ գործածվեր սատանան, որ ետին էր կամ վիշապը, այս բոլորը 1000 տարի պիտի կապվի։ Հիմա նորեն մտածենք, սատանան, որ այս հայտնության քիրքի մեջը ինքը այդ վիշապը 7 գլուխներով, որ 12-րդ գլուխի մեջ տեսանք, որ այդ կնոջ կուզեր մանուկը, որ պիտի ծնաներ այդ կնոջը ծննդաբերության ժամանակ, որ Քրիստոս կխորհրդանշեր, ինքը պիտի ուդեր, հազիվ որ ծնի, բայց հափշտակվեցավ եւ Աստծո աչքով նստավ եւ Աստված իրեն բահեց այդ մանուկին, որ Քրիստոսն է,
եւ այդ օծը, այդ փանցարգուն, այդ վիշաբը այս հայտնության քիքի մեջ ներկայացված էր այս 7 գլուխով այդ վիշապ, բայց նորեն փարացի չեն կրնարարն, պետք է հասկանանք, որ ինքը ոգի մն է, սատանան ֆիզիկական անձնավորություն բան չէ, մարմին առաջ չէ, որ պիտի առնե եւ վիշապը պիտի ներվի փարացիորեն անտունտի մեջ եւ շղթան գարձես թե ոգին գրնա գաբել միտքը այն է որ այս հրեշտակը իրեն դրված է իշխանություն բանալին այդ է խորհուրդը եւ դված է զորություն որ սատանային իր զորությունը ուժը ծևով մը գաբի բայց ինչ պիտի գաբի եւ ինչքան ժամանակվա համար ուրեմն անցնիկ հաճո այս ուզեմ որ նորեն մեր նախնական մեր սալիգին որ ընդհանուր պատկերը մեզի ներկայացներ որ հայտնության քիրքը ինչ կկատարվի որ հասանք հիմա մենք 20-րդ գլուխը ոսենք section 7 7-րդ բաժինն ենք որ 20 գլուխին առաջին համարը մինչև 22-րդ գլուխում 21 համարն է ինչ պիտի լայսը բանը այս վիշաբը պիտի գործանվի եւ Քրիստոս եւ իր եկեղեցին փառքով պիտի հայտնվի 21 եւ 22-րդ գլուխներում մեջ ուրեմն ավարտը գուքավոր ավարտը ընդհանուր այս բոլորը եւ կգադարվի որ առաջին քալուստեն Քրիստոսի մահը կամ ծնունդը մահը հարությունը համբարձումը այդ ժամանակաշրջանեն այս կարմիր քիծը որ կա խորհրդանշած մինչև իր երկրորդ քալուստը որ Քրիստոս որ կա պիտի լա մեր ներուհարությունը եւ վերջին դատաստանը այս բոլոր գլուխները որ ըրինք լա այդ 7 աշտանակները 7 գնիկները 7 փողերը Քրիստոս եւ վիշաբի այդ պատկերը հայտնության 12-րդ գլխի մեջ 7 սկավառակները եւ Բաբելոնի անգումը որ անցյալ անգամ տեսանք հիմա մենք նորեն նույն այդ ժամանակաշրջանի մեջ եղած բաները ուրիշ անգյունով պիտի դիտենք եւ այս անգամ ավելի գետրոնացված ավարտը սատանային մենք ավարտը տեսանք այդ երկու քազաններուն 19-րդ գլխի մեջ սպիտակցի վրա եկավ Հիսուս փան աստուծո խոսքը եւ այդ երկու քազանները զումբի գրագի մեջ լիջի մեջ ներվեցան հիմա նաեւ պիտի տեսնանք սատանային անգումը հիմա իրենք այնտեղ ներված էին բայց այս անպայման հերթականությամբ չէ որ գկադարվի որ հերթականությամբ է որ Հովանես գտեսնա որ այս տեսիքները բայց այնքան արագ կգադարվի որ այս բաները այս վերջին բահերում մեջ որ անոնք ներվիլը եւ սատանային ներվիլը ամենը կարծես մեկ վարյանվա մեջ է բայց մենք դարբեր դեսանգյուններու վրա գետրոնացած ավելի զումի բես պիտի գետրոնանանք okay ընդհանուր պատկերը եւ այս բոլորը երբ կլագոր 1000 ամյան որ մենք ասենք այս խաչելությունը Քրիստոսի առաջին քալուստի ժամանակը մինչև նոր երկինք նոր երկիրը որ 21-րդ գլխի մեջ բիլա եւ այս թարը եկեղեցին թարը անվանվի շան անգամ կամ ասո թակավորությունը կամ նեղությունը այս բոլորը այս ժամանակաշրջանի մեջ ամեն քրիստոնյա մեջ են կանցնի որ պիտի անցնի մինչև Քրիստոս գա այս ընդհանուր ժամանակաշրջանը գադարված հազարամյա ես կանվանեմ in millennialism այսինքն մենք հազարամյան փարացիորեն չի դառնենք այլ մենք հիմա այդ հազարամյայի մեջն ենք որով ասու համար 1000 տարին մեկ օրվա բեսը եւ մեկ օրը 1000 տարվա նման է Սեբելոս Արաքյալը եւ 5 օկտի մեջ okay so անցնենք այս հազարամյայի միտքը ուզեմ որ քիչը ասոր վրա քիչը գետրոնանանք որ տեսնանք շատ այսինքն դարբեր մեկնաբանություններ կան եւ ամենը չեմ կրնար այստեղ մեկ բացատրել բայց կուզեմ հիմնական երկու մեկնաբանություններու վրա գետրոնանալ որ շատ անգամ ընդունված է մեկը premillennialism գսեմ որ նախնա հազարամյա է շատեր գավադան որ ուրեմն Քրիստոս պիտի կա եւ վերջը հազարամյան պիտի սկսի իր քալուստեն վերջ ուրեմն ծևովը պիտի կա երկինքի մեջ պիտի երևնա պիտի հապշտակվի եկեղեցին 7 տարվա ընթացքին քեշ թեփքեր պիտի կատարվին երկրի վրա եւ վերջը Հիսուս նորեն պիտի կա այսինքն ծևովը պիտի կա եւ նորեն պիտի կա այսինքն 3 քալուստ կան
որ մենք Սուրբ Գիրքը չխոսի անոր մասին։ Երկու միան առաջին քալուստը կա եւ երկրորդ քալուստը ընդունված եկեղեցին կողմենալ։ Այս ուրեմն անոնք որ այդպես կտեսնան որ մահը եւ Քրիստոսի երկրորդ քալուստը եթե իրենք նախ հազարամյայի դպրոցեն են որ մահը եւ երկրորդ քալուստը թեր չէ գադարված, չէ հաղթված։ Բայց անոնք որ գավադան որ հազարամյան հիմա է եւ կատարված է գավադան որ հաղթված է համապատասխան ըստ առաջին Կորինթացիս գիրքի 15:22-ն 27 համարները եւ 50 համարեն 56 համարները որ Քրիստոս եւ որ կա վերջին թշնամին պիտի կործանվի վերջ ուրիշ այսպես 10 բան դարիներ եւս չպիտի դեվեն նորեն պիտի սկսի հազարամյա նորեն պիտի սկսի ամեն բան երկրորդ բանը որ ուզեմ գետրոնանալ մեղքը Քրիստոսի երկրորդ քալուստին գմնա ըստ նախ հազարամյա մարդկանց անոնք որ գավադան որ Քրիստոս պիտի կա եկեցին պիտի ապշտակվի եւ վերջը 1000 տարին փարացի օրեն պիտի ելա երկրի վրա գավադան որ մեղավորները պիտի ապրին անմեղներուն հետ որ ետ պիտի կան եւ մեղքը թեր հաղթական օրեն ավարտված չի պիտի լա որ գավադան որ նորեն Քրիստոս պիտի կա երրորդ անգամը վերջին այդ հազարամյա վերջին օրը եւ այս անգամ այն ժամանակ պիտի մեղքը լրիվ վերջանա բայց ըստ իրականացված հազարամյան որ փոխապերական օրեն հազարամյան հիմա է ըստ բան համապատասխան Հռոմայացիս 8-րդ գլխի 18-ին 23 համարները եւ երկրորդ Պետրոսի 3-րդ գլխի 8-ին 13 համարներուն այս մեղքը վերացված է այսինքն մեղք չի պիտի ելա այդ ժամանակի շրջանին որ Հիսուս արդեն կդիրաբեդե որ այդ արումով որ Քրիստոս քալումբես ամեն բան նոր պիտի ելա նորեն չի պիտի սկսի թարմի եւս որ ինչ որ հիմա թե մեղքը գործե եւ թե Քրիստոսի արդարությունը շնորհքը գա այդ ավարտված պիտի ելա եւ նոր ամեն բան նոր պիտի ելա այլևս մեղքը գոյություն պիտի չունենա մահը գոյություն պիտի չունենա եւ վերջնական Թադաստանը նախնա հազարամյայի ժողովուրդը որ գեդերին այդ դպրոցին եւ Քրիստոսի երկրորդ քալուստի մասին հետաքրքրվի իրենց համար մինչև հազարամյակի ավարտը շատեր գավադան որ հազարամյան պիտի լա հետո Հիսուս նորեն պիտի կա եւ ամեն բան պիտի վերջանա բայց այդ առաջ պիտի կա եկեղեցին դանելու սոցիալով երկու եւս Քրիստոսի քալուստներու գավադան որ Աստվածաշունչը բնավանոր մասին չի խոսիր ոչ ալ հոգեվոր բացմության մեջ ըստ հավանություններուն մեկ անգամ եւս պիտի կա Քրիստոս եւ մեկը չի կդեր այդ օրը եւ հանգարձակի պիտի լա որը մեկ ժամանակ կրնալա եւ այս համարներն ալ համապատասխան են երկրորդ Պետրոսի 3-րդ գլխուն 8 համարեն եւ 13 համարը Մատթեոսի 25-րդ գլխուն 31-ին 46 համարները եւ երկրորդ Թեսաղոնացիս առաջին գլխուն 5-ին 10 համարները անոնք որ գուզեն թոյերտան եւ բրբդեն նային գարթան որով ժամանակը գարժե բավական երկար հատված մնե դժվար հատված մնե որ մենք պիտի շոշափենք հիմա բայց պիտի խոսենք անոր մասին քիչը եւ գուզեմ որ տեսնանք որ ինչն է որ սատանան կգապվի գադարել են որով շատեր գսեն որ եթե հիմա հազարամյան է փոխապերական միտքով առաջին քալուստեն մինչև երկրորդ քալուստ ինչու համար թե այս քեջ բաները գլան որ եթե սատանան հիմա կապված է ինչպես կրնա սատանան թեր այսքան անգումներ եւ մարդկանց խափել ուրեմն մենք պիտի հասկանանք որ այս խափելու միտքը որ ինքը այդ իր զորությունը գործունեացած է հազարամյայի ժամանակ որ հիմա է մենք այդ տարբերակով այդ դպրոցով գերտանք որ միայն ազգերը խափելու այդ հնարավորությունն ինքը կապված է թեր ինքը մրնչող արույցի նման է ինքը թեր գրնա մարդկանց խափել անհատապես որ գմերժեն Քրիստոսի շնորհքը եւ գրնան գուրության մեջ մնալ բայց այդ շնորհքը որ
լույսը աշխարհի մեջ մտավ եւ խավարի մեջ լույսը երևցավ Քրիստոսի միջոցով առաջին քալուստին, այդ չգար Քրիստոսի առաջ։ Ազգերը խավարի մեջ են, աշխարհային աշխարհը խավարի մեջ էր, բացի հրյա ազգը, որուն Աստված ընտրած էր, որուն միջոցով լույս պիտի լար Իսրայել ժողովուրդը բոլոր ազգերուն, բայց իրենց բարդականությունը չկատարեցին, որով ըմփոստացան, աննազանդ եղան եւ փոխանակ լույսը լալու խավարի մեջ եղող ազգերուն իրենք նույնիսկ խավարի մեջ շատ անգամ իրենք ինգան։ Okay, ուզեմ որ մի քանի համարներ նայենք այստեղ, ինչպես Սատանան զրկված է կամ կապված է։ Ինչ արը։ Այո, Եվ պատահեց, այս ուրեմն Մատթեոսի 4-րդ գլխի 20-րդ համարը եթե ընթերցենք, այո։ գտեսնանք այստեղ մի քանի համարներ, որ պիտի օգնեն մեզի հասկանալ այս նյութը։ Հիսուս բոլոր Գալիլեա բդելով կսորվեցներ անոնց ժողովարաներու մեջ եւ արքայության ավետարանը կկարոզեր ու ժողովրդին մեջի ամեն կերպ հիվանդությունները ու ամեն կերպ ցավերը կբժշկեր։ Okay, so այս առումով նայ մտավ Աստծո զորությունը Քրիստոսի միջոցով եւ ինքը գրծավ հիվանդությունները, նույնիսկ մերելները արտնցնել։ Անոնք որ դիվահարված էին արցակել այդ դևին գաբանքներեն ուժեն եւ հրճագել Աստծո թագավորություն։ Ուրեմն Քրիստոսի միջոցով Հիսուս ինչը սա Մարգոս քիրքին առաջին քուխու 15 համարի մեջ սա Աստծո թագավորությունը մոդեցած է, ապաշխարեցեք եւ ավետարանին հավատացեք։ Այսինքն Քրիստոսի քալուստով արդեն այդ լույսը խավարի մեջ մուտք ունեցավ եւ իր զորությունը ուժը սկսավ հայտնաբերել ինքը սատանային վրա իր իշխանությունը ցույց տվավ այս հիվանդությունները եւ մարդկանց մերելներեն հարություն առնետալի եւ դևերը վերընկելով 16-18-ի մեջ ինչ կսե Ես քեզի կսեմ թե տուն ես Պետրոս ես ու այզվեմին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս եւ դժողքին թռները անոր պիտի չհաղթեն։ Okay, հոսա կտեսնանք, որ եւ որ Պետրոս առաքյալը Հիսուսի հետ կխոսեր եւ հայտնվեցավ իրեն, որ Հիսուս Մեսիան է, Աստծո է, ամիջապես Հիսուս իրեն պատասխանեց այս խոսքերով եւ սա որ դժողքի թռները անգամ չի պիտի կրնան կանգնեցնել եկեղեցին Եկեղեցին ուր է, երկրի վրա է, չէ՞։ So հիմա արդեն եկեղեցին սատանային այդ ոլորտի մեջը, Բաբելոնի մեջն ենք, Բաբելոնը մեր շուրջն է, բայց Սետրակ Միսակապետնակովի նման Բաբելոնի մեջ մենք կգոյատևենք եւ կհրճագենք, որ Աստծո թագավորությունը եկած է եւ փաստերով Աստված իր հրաշքները թեր կկատարի, որ իր խոսքը կքարոզվի, որ մինչև աշխարհի ծայրերը հիմա ինտերնետով, տելևիզիոնով, ամեն ցևով, ամեն գոմ կդարածվի, որ ինչ ազգեր նույնիսկ իմ տունս կան մարդիկ, որ տարբեր կորձերով սպառված են օգնելու մարդկանց, ես ամեն տարբեր ազգերեն կան, որ եւ ինչքան անոնց մեջը քրիստոնյաներ կան, Նայջերիայեն, Փանեն Բարսկաստան են, Չինաստան են, Հարավային Ամերիկայեն, մենք հոս Տորոնտոյի մեջ 230 ազգեր կան մեկ քաղաքի մեջ եւ հնարավորություն ունին լսելու այլևս արգելքը չկա որ լույսը ավետարանին խոսքը դարածվի համայն աշխարհ արդեն կգադալի որ եւ մարդիկ կլսեն որ ընդունեն չընդունեն այդ ուրիշ հարց է խապած վիճակի մեջ կուզեն մնալ այդ ուրիշ հարց է բայց լույսը կա so սատանան կապված է այն առումով որ չի կրնար զսպել այդ լույսը կամ ճշմարտությունը քարոզել են Եվ շարունակենք Կողոսացիս 2:15 Կողոսացիս եւ իշխաններն ու պետությունները մերգացուց ու հայտնաբես հայդարագեց հաղթելով անոնց անով Okay, ինչ երբ կատարվեց այս բոլորը խաչին վրա նայ Պողոս Արաքյալը գրե որ ասոր մասին Կողոսացիս քիրքի մեջ ուրեմն ով են ասում իշխանները իշխանությունները եւ բոլոր ասում միան ֆիզիկական իշխաններու մասին չէ այլ անդեսանելի ոլորտի մեջի դիվային աշխարհ եւ ինքը իրենց Փաներավ խայդարագեց ամոթի մեջ ցկեց որով ինչու այլևս չեն գրնար դևերը գվրընդին գոր չէ Հիսուսը սա աշակերտներու կացեք արցակեցեք մարդկանց դևերեն հիվանդները բժշկեցեք մերելները արտնցան ողջունցուցեք այդ մերելները ողջունցնելը միայն
մեռած մարդը իդ գենթանի ֆիզիկապես լալը չէ, այլ նաև հոգևորապես մեռած մարդը, որ հոգին մեռած է, այսօր հարություն կառնե որ Քրիստոսի հետ։ Եվ որ հավատա Հիսուսի, Սուրբ Հոգին գուքավոր եւ նոր կյանքը կսկսի որ այդ մարդու մեջ։ Այս է ամենամեծ հրաշքը։ Այս է իսկական հարությունը, եթե նայես, այդ մեռած մեր վիճակի մեջ Ադամ հին Ադամը կսկսի որ վերա ծնունդ եւ նոր կյանք եւ այդ նոր կյանքը մեզի գաբի մեջ կցնե որ այնինչ որ առաջին Ադամը գործընծուց Աստծո հետ կվերագանքների որ։ Այո։ Okay, so այս ծևով չի գնալ սատանան այլևս խաբել։ Նայենք, շարունակենք Մատթեոս 12:29 Կամ ինչպես կրնա մեկը զորավոր մարդու մտունը մտնել եւ անոր գարասիները հապշտագել, եթե առաջ այն զորավոր մարդը չգաբե ու յետքը անոր դունը գողոպտե։ Այո, ուրեմն Հիսուս այս պատմությունը պատմեց, որով այդ զորավոր մարդը այս առումով սատանան էր։ Ինքը ուրեմն եկավ աշխարհ եւ այդ սատանային աշխարհը սատանային արդեն գաբանքի մեջ դրավ սատանային այն առումով, որ սահմանափակված է ինքը իր խաբեությամբ, որով Հիսուս ինչ ասավ. Դու գսավ ճշմարտությունը պիտի գիտնաք եւ ճշմարտությունը ցեզ ինչ պիտի Ազատ։ հետո ինչ ասավ ես եմ ճշմարտություն, ես եմ յանքը, ես եմ հարությունը, ոչ ոք հորուքով չի կար բացի ինձ մոտ։ Երբ որ ճշմարտությունը կճանչնանք, որ Քրիստոս ինքն է բարոնակված իր մեջ, ուրեմն այլևս սատանան այդ ճշմարտության թեմ գրնա փորձել խաբել, բայց ճշմարտությունը գհրճակվի որ ցեվով մկապված է այդ արումով, որ չի գրնալ լրի մարդկանց խավարի մեջ բայ, որով լույսը մուտք ունեցած է Քրիստոսի միջոցով եւ իր խոսքերուն միջոցով, որ կքարոզվի, կհրճակվի քո միջոցով եւ մեզ նման միլիոնավոր մարդկանց միջոցով, որ եկեղեցին աշխարհի ամեն կողմ կդարածե բարի լուրը եւ անոր համար սատանային թժողքի թռները չեն գրնար գանկնեցնել եկեղեցին։ Ղուկասի 10:18-19 համարներու մեջ ինչ կսե։ Հիսուսը սավանոն սատանան փայլագի պես երկնքեն վար ինգած գտեսնեի։ Ահա ցեզի իշխանություն գուդամ օծերու եւ գարիջներու եւ տշնամին բոլոր զորությանը վրա կողկրդելու ու բնավ բանմը ցեզի պիտի չվնասե։ Okay, գտեսնաս նորեն Հիսուս իր աշակերտներուն ասավ այդ բահեն, այսինքն զորություն տվավ իրենց, իշխանություն տվավ իրենց եւ իրենց միջոցով քեզի եւ ինձյալ։ Անորոմար մենք եթե գիտնանք մենք ով ենք Քրիստոսի մեջ եւ Քրիստոս մեր մեջ դերերու դեր, թագավորներու թագավոր, Քրիստոս մեր մեջ իբրև մարգարեներուն մարգարեն, իբրև քահանայապետը մեր մեջ ինքը գործե որ եւ մեր միջոցով անհատապես եւ հավաքարաբար իբրև եկեղեցին երկրի վրա որ նորեն թժողքի թռները չեն գրնար գանկնեցնել եկեղեցին ինքը սահմանափակված է ունի հadouk զորությունը բայց ոչ այն զորությունը այդ լրիվ ամեն մարդուն խավարի մեջ այդ բանը որ Ադամ եւ Ավը կորտեցին իրենց միտքերը խավարեցան գուրցան ավետարանին այդ լույսը չէին գրնար տեսնել բայց Քրիստոս եւ որ աշխարհ եկավ աշխարհի լույսը ամեն մարդուն այդ եղավ հայտնություն եւ լույս շարունակենք Եբրայեցիս 2:14 համարը Որովհետև զավակները մարմին ու արյունին հաղորդակցեցան ինքնալ անոնց բաժնեգից եղավ որբեսի իր մահովը փճացնե զանիկա որ մահվան իշխանությունը ուներ այսինքն սատանան դեսնաս անցյալին գտնե որ ասիկա որ ուներ այդ իշխանությունը այսինքն հիմա չունի քանի որ Քրիստոսի միջոցով մենք ունենք նոր կյանք մենք ունենք հավիտենական կյանք մենք ունենք առավել կյանք սահմանափակված է հիմա անոնք որ խավարի մեջ են անոնք որ չեն ավատար այդ իշխանության դակ են դեր բայց հնարավորությունը կա որ իրենք լսեն եւ դարձիկան այսօր եթե գլսես սիրելի ունգընտիր մի մերժեր այս ճշմարտությունը որ Քրիստոս է միակ միջոցը որ այդ սատանային կորձը որ լավ կգադարի խափելու այդ խափանքներեն արցակվիս Աստծո խոսքին ճշմարտությունով որ միակ միջոցն է փրկության Հիսուս Քրիստոս ինքը որ ասավ ես եմ ճշմարտությունը ես ոչ թե ճշմարտությունները մեկն եմ այլ ես եմ միակ ճշմարտությունը ես եմ կյանքը եթե գուզես կյանք ունենալ ազատվիլ մահեն սատանային թժողքեն եւ մեղքեն ես քեզի այդ կյանքը գտամ ես եմ ճանապարհը հոր Աստծո
Okay, շարունակենք, որը մարդիկ կսեն, որ okay, ասանք է, բայց ինչ պիտի լա վիճակը այսինքն սատանա մրնչող արույցի նման ինքը թեր կգադարի իր կորձը, չէ՞։ Այո։ Այստեղ ուզեմ բարյամ շերը թատրեցնել, որով այստեղ գլիչ մի եղավ, չի շարունակել, որ մենք նորեն կփորձենք գնել, բայց ուզեմ որ մինչ այդ մենք մտածենք, որ այս սատանային գաբելը լավ հասկանանք, ամեն բանի մեջ չէ որ կապված է, այլ խափելու մեջ։ Okay? Բարձր չէ։ Okay։ Հիմա նայենք անցնենք մեր սալիկներուն եւ 4 համարում մեջ կսե ես տեսա անոնք որ վարյամը ուրան ցավասի ներողություն այո okay ուրեմն սատանային ինչ կորձեր կգադարի այսօր թեր երկրորդ Կորինթացիս 4:4 համարը որոնց մեջ աշխարհի Աստվածը անհավատներուն մտքերը գուրցուց որբեսի Քրիստոսին ավետարանին փառքին լույսը անոնց վրա չձակի որ է Աստծո պատկերը Okay so գուրցուցած էր սատանան այն բահին որ Ադամ եւ Եվան մեղ կորձեցին այն բահին իվեր մարդուն միտքը գուրցած էր ճշմարտության եւ այդ գուրության մեջ է բոլոր մարդկությունը եւ անոնք որ անհավատ են անոնց փորձե այդ թիրքին մեջ բահել որ ավետարանին լույսը փառքը Քրիստոսի որ Աստծո գադարյալ պատկերն է չի տեսնան եւ չի երևա որ չի ազատագրվեն այդ խավարեն այս է իր կորձը ինքը թեր կորձե այդ արումով կապված չէ բայց կապված է երբ ավետարանը լսվի այսինքն ավետարանը չի կրնար կանգնեցնել քարոզվել են եղանակե ներս եղանակե դուրս բայց մարդկանց այդ գուրության մեջ կուզե փորձել բայել որ չի լսեն այո okay so Եփեսացիս 2:2 ինչ կսե Անոնց մեջ ժամանակին կքալեիք այս աշխարհին բեռնած ջամփովը այս օթին իշխանությանը իշխանին ուզածին պես այն ոգիին որ հիմա աբստամբության որդիներուն ներսիթին գներկորձե այո նա աբստամբության որդիներ անհավատներուն որդիներուն մեջ կկորձե թեր այո բայց անոնք որ լույսը գտեսնան ճշմարտությունը գլսեն անմիջապես կհավատան կմփռնեն եւ խոսքին մեջ կմնան ավելի լույս կստանան ավելի հայտնություն ավելի ճշմարտություններ եւ ավելիով կզորանան իրենց հավատքին մեջ գիտնալով որ ով են իրենք այս ժամանակաշրջանին Քրիստոսի առաջին քալուստը մինչեւ երկրորդ քալուստը որ ոչ թե միայն հավատան փրկվին այլ միջոցը լան ուրիշներուն փրկության հրճագելով վկայելով իրենց կյանքը եւ խոսքը այո եւ Պետրոս Արաքյալի 5-րդ գլուխը 8-րդ համարը ինչ կսե Արթուն գեցեք, հսկեցեք, բասնզի ծեր հագարագորտը սատանան մրնչող արյուծի պես գբդդի ու գփնդրե թե ով գլե այո ուրեմն մրնչող արյուծի նման է ցայն գահանե շատ ուզե վախցնել գբդդի մեր շուրջն է բայց ամենուն չի գնար թփնալ եթե թուն այսօր սիրելիս ընդունիս Քրիստոսի այլևս թուն ասո զավագնես կսե ամոր մեր մեջն է որ գութայի արմադի արյուծն է ավելի հզոր է քան այն որ աշխարհի մեջն է որ այս մրնչող արյուծն է անորամար եթե Քրիստոս ունենք մեր մեջ մենք այլևս կավանքի դակ չենք եւ սատանային զորությունը մեր վրա իշխանություն չունի այս կհրճագեմ որ քիտնանք չվախնանք եւ համարցակը լանք ընդունենք եւ առաջ անցնենք ուրեմն այս հրեշտակը գսե իրեն անտունտի մեջ նետեց հիմա նորեն ֆիզիկապես ասանք այստեղ նկարը այդպես է գուզեմ որ երբեմն ասանք նկարները տեսնանք որ գիտնանք որ ֆիզիկապես այսպես հզոր հրեշտակը չի պիտի բռնե այս վիշապին եւ շղթաթն է վրա որով վիշապը սատանան է սատանան ոգի է հրեշտակն հոգի է ինչ շղթա այսինքն իշխանությունը պիտի զուրցնե իրեն եւ անտունտի մեջ այսինքն չի պիտի գնա նույն աստեցություն ունենալ որ ուներ ժամանակին եւ իրեն 1000 տարի փակե այնտեղ եւ կկապե նորեն միտքը այս ժամանակաշրջանն է առաջին քալուստեն երկրորդ քալուստը որ մենք ասենք ինչպես 1 օրը 1000 տարվա նման 1000 օրը 1 օրվա նման թիվերը մեզի համար
ինչպես որ մենք տեսանք առաջ վնե 7 թիվը ամբողջության թիվներ, 12 թիվը 5 դագարանի Աստծո կառավարության ժողովրդին Հակոբի որդիներու թիվը եւ նոր գդագարանի Արաքյալներուն թիվներ անգամ 1000 մենք տեսանք 12 անգամ 12 գնե 144 անգամ 1000-ը նորեն արինք ընդհանուր բոլոր Աստծո ժողովուրդը հոսա 1000-ը այստեղ 6 անգամ գիշվի այս քուլխուն մեջ միայն բայց փարացիորեն մենք գիտենք որ այստեղը այսպեսի քիլքի մեջ որ ընդհանրապես փարացի չի ամեն բան այսալ պետք է որ սկուշը լանք որ փարացի չառնենք փարացի չէ այդ շղթաները փարացի չէ այդ բանալին փարացի չէ այդ սադանան վիշաբի 7 գլուխներով ինչպես քարնուգնալ փարացիորեն մենք ասենք Քրիստոսներ 7 եղջյուրներ փարացիորեն եղջյուր չի բինենա Հիսուս փարացիորեն 7 աչքեր բիդի չունենա ինչ որ տեսանք 4-րդ գլխում մեջ այսօր խորհուրդներ են որ մեզի փածվեցավ այդ քարնուգը ամենահզոր 7 եղջյուր հզոր զորություն ամենահզոր 7 աչքեր ամենադես քարնուգը քարնասու որ աշխարհի մեղքները գվեցին հոսան նույնը սատանան է որ իր իշխանությունեն գսահմանափակվի որ չի գրնար ինքը ունենալ այդ նույն զորությունը որ ուներ ըստ Հիսուսի ըրածը խաչելության ժամանակ առաջին քալուստին եւ անորամար չի պիտի գրնա խապել ազգեր ժողովուրդները okay մինչև 1000 տարին ավարտվի եւ անգե վերջի գալ ժամանակ Պիտեր ջան, բացատրությունը շատ հստակ է, բայց միևնույն ադեն գահաչողի կորխապել։ Այո, ուրեմն չի գրծա լավ ըմբռնել։ Ուրեմն քիչ առաջ այդ համարները անորամար նայեցան որ անոնք որ եւ որ ավետարանին լուրը գլսեն եւ գմերժեն, իրենք այդ գուրության մեջ իրենք գնդրեն մնալ։ Այ Ռոմայացիս առաջին գլուխը գսե որ գսե մերժեցին դերոջը այդ շնորհքը եւ անորամար ասված իրենց գուրության մեջ թույց ցկեց որ մնան հասկացար նույն եղավ փարավոնին օրինակ մտամ որ փարավոնին 10 հարվածները դեր ուղարկեց Մովսեսի միջոցով որ ասված դեսնա ով է դիեզերքի աստվածը հրյա ազգի միջոցով բայց ամեն անգամ որ դեսավ Աստծո զորությունը Մովսեսին կանչեց Մովսես եկավ աղոթեց ժանդախները թատրեցան Փարավոնը ետ իր սիրտը գարձածուց ի վերջո ասված իրեն այդ գուրցած վիճակի մեջը ցկեց եւ գործամբեցավ այսօր մենք ալ երբ որ լսենք եւ ճշմարտությունը անմիջապես ապաշխարենք անմիջապես դարձիկամ անմիջապես վերստին ծնունդը եւ վերստին ծնվենք եւ ընդունենք Քրիստոսի պրեմիեր ու փրկիչը որով եթե շարունակենք այդ մեր ըմփոստության մեջ կամ այդ գուրության մեջ ի վերջո ասված մեզի այդ վիճակի մեջ կրնացքել եւ այլևս մենք նույն վիճակով գործենք բայց ինչպես ասի գուրության մեջ չէ աշխարհը այն առումով որ Քրիստոս լույսը աշխարհ եկավ եւ հիմա կհրճակվի որ ավետարանի լուրը ամենտեղ առաջ Քրիստոսի քալուստեն առաջ միան հրյա ազգի միջոցով բոլոր ազգերը պիտի լսեին ճշմարտությունը մենք ալ հեթանոս ազգ ունեինք հայերս չէ ինչ չասվածներ ունեինք նույնը ամեն ազգերը մինչև Քրիստոսի ավետարանը քարոզվեցավ Պարտողոմեոս Թադիոսի միջոցով եւ վերջի Գրիգոր Լիսավորիչի միջոցով այդ լույսը որ եկավ շատեր մերժեցին այդ ժամանակը եւ այսօր շատեր կմերժեն մեր ազգի մեջ եւ ամեն ազգերու մեջ բայց լույսը եկավ անորամալ Գրիգոր Լիսավորիչ կսենք լույսը փերավ Քրիստոսի ավետարանին քարոզեց դրթատ թագավորը ընդունեց իր միտնախավարի մեջ Սատանան չգրցավ բահել իրեն այդ խավար վիճակի մեջ գրնար ինքը մերժել գրնար ինքը մնալ այդ խավարի մեջ բայց այդ ընդրությունը ուներ հնարավորություն ուներ որ առաջ չգար այդ Քրիստոսի առաջ ազգերուն այդ լույսը հասնելու որով այն որ լույսը պիտի դար հրյաներն էին եւ հրյաները իրենց բարդականությունը չկատարեցին իրենց ըմփոստության եւ անանազանտության պատճառով okay so դեսե ուրեմն այս 1000 ամյա մինչև ավարտվի եւ անգե վերջը պիտի նորեն արྩակվի այսինքն վերջին օրերու մեջ ինչ որ հիմա կտեսնանք որքան մոդենան Քրիստոսի երկրորդ քալուստին չեք գիտե ճիշտ երբ է երթանեն ավելի ինքը պիտի բախմը լրիվ արྩակվի որ
նորեն խավարե է մարդկանց։ Այս բոլոր հազար դարիները անցած են, մարդիկ լույսը կտեսնան, կլսեն եւ թեր մարդիկ պիտի լան, որ այս բոլոր շնորհքը պիտի մերժեն։ Պիտի գուրության մեջ թույլ տա որ մնան այդ վիճակի մեջ, ինչպես որ փարավոնի նրա վերջին բահերուն այս թարվան։ Okay, բայց մինչև հիմա թեր Փառք Աստծո թեր կկարոզվի եւ գլսի որ իր լուրը։ Okay, անցնենք հաջորդ բաժինին, կամ գներես այո 20-րդ գլխու 4-րդ համարը, գսե այնտեղ դեսա ես որ երկրորդ 4-րդ համար, այո, ուզեմ 4-ին անցնենք թեպի 6 համարը։ Ինչ է այս առաջին հարություն այստեղ որ գխոսի առաջին հարության մասին։ Ուրեմն ընթերցեցինք համարները, գսե որ կան անոնք որ գսե առաջին այս աթորը որ պիտի լա, որ անոնք որ պիտի թադվին եւ թադաստան պիտի լա իրենց եւ անոնց հոգիները տեսա գսե որ մարտիրոսված էին, որ իրենք խխատված էին եւ վկայություն ունեին Հիսուս Քրիստոսի եւ Աստծո խոսքին։ Եվ գսե իրենք կպաշտեին, որ անոնք որ փան վիշապին չպաշտեցին, այլ քարնուկին պաշտեցին։ Մենք ասիկա այս նկարը օգտագործեցինք եւ որ 6-րդ գլուխը երինք, շատերը խխատված էին, խորանին դագն էին եւ գուլային գսեին որ 6-րդ գլուխը 9-11 համարներում մեջ մինչև երբ դեր որ թադաստան պիտի փերես մարդկանց վրա անարդարներուն վրա եւ Աստված այնտեղ ասած էր որ ժամանակը պիտի սպասեք մինչև ձեր եղբայրագիցներուն թիվը ավարտվի։ Հիմա այստեղ կտեսնանք որ անոնք որ կպաշտեին եւ դերոջը քարնուկը եւ Աստված եւ ունեին այդ ճունեին այդ վիշապին թիվը 666-ը չընդունեցին, այսինքն մերժեցին վիշապին, անոնք այստեղ ով պիտի լան որ հարություն պիտի առնեն, այդ առումով անոնք որ մարտիրոսվեցան, բայց մարտիրոսությունը ունի երկու ձևով որ պիտի հասկանան, որով մարդիկ կան որ մեռնիլը գսեվեն միայն ֆիզիկապես մեռնելու, բայց մարդիկ Աստվածաշունչը գխոսի հոգևոր մեռնելու մասին, որ մենք անոնք որ Քրիստոսի կհավատանք մենք Քրիստոսի հետ արդեն խաչված ենք, արդեն ներած ենք մեր հին մարդուն եւ արդեն հարություն արած ենք Քրիստոսի հետ։ Ռոմայացիս 6-րդ գլուխը գխոսի ասոր մասին։ Եվ մենք պետք է որ հասկանանք որ ասոնք որ այստեղ կտեսնանք որ հարություն գարնեն հոգիները այդ առումով որ Քրիստոսի հետ հոգեորապես մեռած ենք եւ հոգեորապես հարություն արած ենք իրեն հետ։ Եվ անորամար գսե որ իդ կյանք արին եւ Քրիստոսի հետ ինչերին իշխեցին երկրի վրա հազարամյա։ Ուրեմն նորեն այդ ժամանակաշրջանը որ Քրիստոսի առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստը փոխապերական միտքով հազարամյան է, որտեղ Սատանան խաբելու այդ արտոնությունը իրեն սահմանափակված է, նաեւ անոնք որ իրեն թիվը չընդունեցին, չպաշտեցին վիշապին եւ Քրիստոսին պաշտեցին, մենք այս ժամանակաշրջանի մեջ հարություն արած ենք Քրիստոսի հետ եւ մենք ենք այդ քահանայության թագավորությունը, որ Քրիստոսի հետ իշխենք երկրի վրա, եկեղեցին եւ թժողքի թրները չեն գնար գանկարդեն մեր դեմ։ Մենք հարություն արած ենք Քրիստոսի հետ հիմա։ Եվ այս միտքերը 6-րդ գլխուն Ռոմայացիս գիրքի մեջ ավելի բարձորեն այնտեղ մեկեն մինչև 7-8 համարներում մեջ այնտեղ Պողոս Արաքյալ գխոսի հոգևոր մահվան մասին եւ դարբեր համարներ կան որ այդ նյութի մասին կարելի կանտրատանալ քիչ մեր։ Ուրեմն 5-րդ համարի մեջ կսե մնացած անոնք որ մեռած էին չեն կար հարության կամ կյանքի մինչև հազարամյան վերջանա եւ այս է առաջին հարությունը։ Ուրեմն առաջին հարությունը մենք չենք խոսիր որ այստեղ Քրիստոսի այն որ գուքավոր եւ ամեն ներելները ֆիզիկապես հարություն կառնեն որ այլ առաջին հարությունը հոգևոր հարությունն է։ Հոգևորապես մենք կմեռնենք Քրիստոսի հետ այն բանին որ կընդունենք Քրիստոս իբրե մեր դեր ու փրկիչը մեր եսը կմեռնի մեր անձը կմեռնի հավատքով Քրիստոսի հետ։ Վերստին ծնունդն է որ գսես։ Վերստին ծնունդն է եւ
հարություն արած ենք Քրիստոսի հետ եւ իշխենք իր հետ հիմա երկրի վրա, որով մենք իր ներկայացուցիչն ենք, մենք իրեն տեսփաններն ենք եւ ինքը մեր մեջ Սուրբ Հոգու միջոցով հարության զորությամբ մեր մեջը մեզի վերագենթանացուցած է հոգեորապես։ Okay? So, այսօր մասին է որ գսե այս է առաջին հարությունը։ Մյուսները մինչև Քրիստոսի երկրորդ քալուստը արդեն այդ ցիրկի մեջն է որ կսպասեն որ Թադաստան անոնք որ ցնցունեցին մերած են այս ֆիզիկապես եւ հոգեորապես մերած են այդ արումով որ նոր կյանք չունին եւ պիտի չունենան քանի որ մերժեցին Քրիստոսի այսօր մասին նոր գդագարանը բավական գխոսի այսօր մասին եւ ուզեմ այս մի քանի համարները շուտ նայենք Մարկոս 12:26-27 համարը այնտեղ գսե որ նորեն անոնք որ գենաց քիրքի մասին ագխոսի այստեղը բայց անոնք որ Աբրահամի որդիներ են գսե մերելներուն որդի չեն անոնք որ Աբրահամի Իսակի եւ Հակոբի որդիներ ասված մերելներուն Աստվածը չէ գսե ինքը գենթանիներուն ասված է ուրեմն նույնիսկ անոնք որ ֆիզիկապես մերած են մերած չեն գենթանի են ասված Աբրահամի Իսակի Հակոբի Աստվածը մերելներուն ասվածն է գսե ոչ գենթանիներու ասվածը գենթանի են հոգեորապես գենթանի են վերջը Հովաննու 5:25-29 գսե անոնք որ մարդուցայինը գլսեն իրենք կյանք ունին ինչպես հայրը կորոշե որ իր որդին կյանք տա եւ իր մեջն է այդ կյանքը ինքն է որ Թադաստանը գնե եւ անոնք որ իրեն կհավատան Քրիստոսի խոսքը հոգի եւ կյանք է մեր մեջ անոնք որ նույնիսկ մերելները որ մեր բան քերեզմաններու մեջ են ցայնը լսեն Քրիստոսի կյանք մի առնեն Okay so վերջը գուքա Հովաննու 11:25 եւ որ ինքը Հիսուս կխոսեր Մարթային ինչ ասավ ես եմ հարությունը եւ կյանքը եթե գսավ ամոր գմերնի նույնիսկ Գաբրի իմ մեջ Ռոմայացիս 6-րդ գլուխը որ քիչ առաջ գսեի 4-6 համարները հոս է նորեն գփապակի որ ասիկա հայրենով մեկ հատ ընթերցենք եթե գրնաս մեկ հատ մեզ համար ընթերցել Կստացի շապ արակ Հռոմայացիս 6 այո 4-6 շատ սիրով այո եւ վերջը անցիր 10-11 համարները Անոր հետ թաղվեցանք մգրդությունով մահվան համար, որբեսի ինչպես Քրիստոս հորը փառքովը հարություն արավ մերելներեն, այնպես ալ մենք կյանքի նորոգության մեջ բդդինք։ Ահա, շարունակե։ Վասնզի եթե մենք դնգագից եղանք անոր մահվանը նմանությունովը, նաև անոր հարությունը նմանությունով ալ գծորդ պիտի ըլլանք։ Այս գիտնանք, թե մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որ մեղավոր մարմինը փճանա, որբեսի ասկե հետո մեղքի չծարայենք։ Ամեն։ Okay, so մենք արդեն մեռած ենք Քրիստոսի հետ եւ մեղքին չենք ծարայել, այս է առաջին հարությունը եւ շարունակի 10-11 համարները։ Այո 10-11 որ գսե բազմազի քանի որ մերավ մեղքի մերավ մեկ անգամ երբ որ գենթանի է Աստծո գենթանի է այսպես դուք ձեր անձերը մեղքի մերած ծեփեցեք բայց Աստծո գենթանի մեր Տերոջ Քրիստոս Հիսուսին ցերկով Տեսնես այս է առաջին հարությունը մենք գենթանի ենք Քրիստոսի հետ հիմա արդեն մենք մեռած ենք Քրիստոսի հետ եւ մենք մեր անձը ինչ պիտի սեփենք գենթանի Okay հոգեոր հարությունն է աս եւ շարունակենք Եփեսացիս գիրքի մեջ նա կխոսի այսօր մասին համարները միան պիտի սեմ վերջը գրնան ընթերցել կարդալ լսողները եւ նայել իրենց համար երկրորդ գլուխը առաջին համարը եւ 4-6 համարները Կողոսացիս երկրորդ գլուխը 12-13 համարները Կողոսացիս երրորդ գլուխը 1 համարը նայ այնտեղ նորեն այդ մեկը սեմ որ դեսնանք գսե եթե մենք գսե Քրիստոսի հետ մեռած ենք Նաև Քրիստոսի հետ հարություն արած ենք
եւ վերին բաներու մասին կմտածենք կսե, որով մենք ուր որ դերը նստած է երկնայիններու մեջ, Եփեսացիս գիրքին մեջնա 4-6 համարներու մեջ կսե մենք կսե մեռած ենք Քրիստոսի հետ եւ հարություն արած ենք, նստած ենք երկնայիններու մեջ իր հետ։ Աթորին վրա։ So հարության այդ խորհուրդը արդեն սկսած է մեր մեջ, հոգեվոր արբես։ Եվ գիտենք, որ մենք մահեն կյանքի անցած ենք կսե, որով մենք եղբայրները կսիրենք։ Հովանու առաջին Հովանու նամակը 3 գլխու 14 համարը։ Մահեն դեպի կյանք անցած ենք։ So գերեսնաս որ ինչքան օրինակներ կան, որ մենք արդեն այդ հոգևոր արումով հարություն արած ենք, մահեն կյանք անցած ենք։ Այս է առաջին հարությունը, ոչ անպայման ֆիզիկական հարությունը։ Եվ նաև առաջին Հովանու նամակին 5-րդ գլխու 11-ին 13 համարները հոնագխոսի անոր մասին, որ հավիտենական կյանքի մասին, որ գիտնակ որ ունիք արդեն, եթե հավատացած եք Աստծո միակ որդին, հավիտենական կյանք ունիք։ Եվ 20-րդ գլխուն 4-5 համարներու մեջ որ այսօր հիմա այստեղ դերդենք։ So, անցնենք այս 5-րդ երանելիության, որ մենք սկիզբեն ասենք, որ 7 երանելիություններ կա այս գիրքի մեջ, հոս ասանք 5-րդին, ով որ մինչև հիմա մեր հետը կհետևի, արդեն 5 երանելիությունները 7-ն, որ ամբողջական ընդհանուր գադարյալ երանելիությունն է, օրհնությունն է, մենք այսօր կվայելենք այն առումով, որ ինչ կսե երանելի են անոնք, որ առաջին հարության մեջ բաժին ունին, որով երկրորդ մահը իրենց վրա զորություն պիտի չունենա եւ մենք քահանաներ ենք Աստծո եւ Քրիստոսի եւ իրեն հետ 1000 տարի գիշխենք, այսինքն հիմա գիշխենք Կորդերոջի հետ, մենք մեռած ենք իրեն հետ, երանելի ենք, որով երկրորդ մահը այլևս անոնց որ վերստին ծնված են զորություն չունի մեր վրա, նույնիսկ ֆիզիկապես, եթե ֆիզիկապես երբ որ պիտի մեռնենք, այդ մահը այդ ֆիզիկական մահն է, բայց կա երկրորդ մահը, որ հոգևոր մահն է։ Այդ հոգևոր մահը մեր վրա զորություն չունի, որով մենք առաջին հարությունը արդեն ունեցած ենք, այն առումով, որ Քրիստոսի հետ վերստին ծնունդ ունեցած ենք, վերածնված ենք։ Okay, so անցնենք այս 7-ը, որ այստեղ ընդհանուր սկիզբը խոսած ենք, այսօր 5-րդին վրաներ օրհնյալ եւ սուրբ է, ով որ առաջին հարության մեջ մաս ունի։ Այս է, այս 20-րդ գլխուն 6 համարը։ Այսօր այդ 5-րդ երանելիությունը հասանք եւ ցեզի կքաչալերեն որ շարունակենք մեր հետ, որով շատ երկու հատ եւս մնաց եւ ուզենք որ ընդհանուր երանելիություններ բոլորը սալ վայելենք, այդ էր մեր սկիզբի հապակը։ Ամեն։ Սիրելի քույրեր, նվերը ստացիր ասիրաներին, այսօրվա 5-րդը քաչալերվիր եւ նվերը ստացիր։ Եվ տիր այսպես կուվրատ Կոքիտ մեջ ամեն, ուրեմն գտան 7-րդ։ Այո, շարունակենք շուտը 7-10 համարներ։ Այո, ուրեմն 1000 տարին լրանալեն սադանային բարդությունը, 1000 տարին լրանալեն վերջը պիտի արձակվի սադանան իր բանդեն, որ պիտի ելլե ու մոլորեցնե երկրին 4 անգույնները եղող ասկերը, կոկն ու մակոկը, որբեսի զանոնք պատերազմի հավաքե, որոնց համրանքը ծովու ավազին չափե։ Երկրին ընթարցակության մեջ ելան եւ սուրբերուն փանակը ու սիրելի քաղաքը 4 գողմեն պատեցին։ Երկնքեն աստուծմե գրակ իջավ ու սպարեց զանոնք, իսկ փանսարգուն, որ զանոնք մոլորեցուց, ցկվեցավ գրագի ու ծծումբի լիջին մեջ, ուրեին քազանը եւ սուդ մարգարեն։ Հոմ պիտի չարչարվին ցորեկ ու գիշեր հավիդյանս հավիդենից։ Okay, ուրեմն ասիկա ուզեմ որ հասկանանք նորեն խորհուրդը այս բոլորին յետև։ Եվ որ 1000 ամյան վերջանա գսե, սատանան նորեն պիտի արձակվի։ Ուրեմն այս արձակումը ոչ թե Քրիստոս կուքա հապշտակվի եկեղեցին վերջան 1000 ամյա գլայ, հետո նորեն Քրիստոս կուքա երրորդ անգամ նորեն պիտի արձակվի։ Այսինքն այլևս շարունակվի ու այլևս Աստված Հիսուս ամեն բաներով առաջին քալուստով։ Ուրեմն այս արձակումը այդ անտունտի մեջ որ 1000 տարի կապված էր, այս 1000 ամյա, այսինքն այս թարվան վերջին բահերը եւ որ հասնենք Աստված լրի պիտի ցկե սատանան եւ դևերը նորեն մարդկանց վրա ազատ կորձեն եւ ինչպես որ փարավոնին հրավ այլևս դժվար գացության մեջ բիլա բայց ինքը այդ բահերուն պիտի եւ որ ելե նորեն իր անտունտեն եւ փորձե որում վրա պիտի հարցակվի
Բիդի նորեն փորձե բոլոր ազգերը աշխարի 4 անկյունները, այս անգամ ոչ միայն այդ մեկ տարածքը, այլ բոլոր աշխարհը նորեն պիտի փորձե խավարի մեջ դնել, նորեն պիտի փորձե խապել։ Հիմա ինչ կլա, որ ամենամեծ ցևը խապեփայության այս սուտ լուրերն են, չէ՞։ Ինչքան հիմա երթալեն անոր գերտագոր, չէ՞։ Մարդիկ չեն գնար որ զանազանել ճշմարտությունը սուդեն։ Երեք երկու հոգի եկած էին ինձի այստեղ փամը կփորձեին ցախել, մեկը հնդիկ իսլամ, մեկը քրիստոնյա, բայց գրոնաբաշտ եւ չեր հասկացած իր քրիստոնեությունը, մյուսնալ այսպես հինդուիզմի բան, լրիվ չեն հասկանալ ոչ մեկ բան, եւ իրենց ճշմարտությունը խոսեցա եւ քիչ մը լույս մտավ իրենց մտքին մեջ, բայց ինտերնետները փանանն է հիմա fake news-ը, սուդերը, սուտ վիդեոները, որ Photoshop եղած բաները եւ վիդեոները, որ AI-ը գնեգոր այլևս մարդիկ չեն գնալ որ նույնիսկ զանազան այնքան պիտի երթա այս սուդերը այդ աստիճան որ դեմ պիտի կա որ սատանան ասված նորեն իրեն պիտի ցկել լրիվ ինչ որ ուներ Քրիստոսի առաջին քալուստեն առաջ այդ վերջին օրերու մեջ այդպեսի վիճակ մնալ անոր համար հիմա եթե գլսես որ ճշմարտությունը հիմա է ժամանակը դարձի քալու որ օրը գրնակալ որ թուն այլևս այնքան այս շփոթություններու մեջ գործվիս եւ սատանան արիթեն օգտվի այդ վերջին օրերու մեջ որ նույն եւս չկարողանաս ուզեսնը չգիտնաս ուր երթաս որուն հարցնես որ ճշմարտությունը որով չես ունեցած հարաբերություն Աստծո ժողովրդի հետ չի պիտի գրնաս վստահի որ ով քեզ ճշմարտությունը գսել այդ վիճակին պիտի հասնի so այդտեղին չհասած պետք է որ մենք որոշենք ինչ պիտի հավատանք եւ գսե Գոգը եւ Մագոգը պիտի հավաքե եւ իրենց թիվը ավազին չափ շատ պիտի լա եւ ուրեմն ով են ասում ամեն ցեղե լեզուի ազգի ժողովուրդը որ սատանային վիշապին հետևեցան իրենց պիտի հավաքե որ գուրության մեջ ընտրեցին մնալ եւ ինչպես որ Աբրահամին ասավ քութիվտ Իսրայելի ժողովրդին ծովափի ավազին նման շատ պիտի ասխերու նման նաեւ պիտի լա շատեր որ սատանային պիտի հետևին եւ ինքը մեկ անգամ վերջին բادرազմը որ պիտի լա այդ խավար մարդկանց միտքերը խավարեցնելու այդ բանն է պատկերն է եւ դասե ասոնց պիտի հավաքե ինչ անելու որ գործանեն Աստծո ժողովուրդը այսօր շատեր կգործեն որ Իսրայել as քաղաքական Իսրայելն է որ Հրեաստանի մեջ է եւ անդեղը վերջին բادرազմը հոն պիտի լա հрьяաներուն վրա պիտի լա չեմ գիտեր Ռուսաստանեն, Բացկաստանեն մարդիկ պիտի կան եւ as քաղաքականության մեջ կմտնան որ այս բادرազմը պիտի կա եւ հрьяաներուն վրա պիտի լա չէ սիրելիներ այս ժողովուրդը որ Աստծո ժողովուրդն է թուն եւ ես ենք մենք խոսեցանք այսօր մասին որ մենք ենք ճշմարիտ հрьяաները անոնք որ թլփատված են ոչ թե ֆիզիկապես այլ սրտով մենք ենք Աստծո Իսրայելը եւ այս վերջին բادرազմը այսինքն սատանային սուդերը ամեն ցեվով պիտի փորձե ինչպես որ տեսանք 12-րդ գլխուն մեջ սատանան ցեվով փորձեց բادرազմիլ իր փերանեն ճուրեր թափել ուզեց եւ խեղդել որուն այդ կնոջ որ 12 աստղեր ուներ իր գլխուն շուրջ արևը հակածեր եւ ոտքին դակը լուսինը այդ եկեղեցին էր պիտի փորձե գործանել աշխարհի ամեն կողմի 4 ծայրերեն ոչ թե միայն քաղաքական Իսրայելը որ ֆիզիկապես այսօր Իսրայել գոչենք Աստծո Իսրայելը որ աշխարհի ամեն կողմն է եւ պիտի փորձե մեզի գործանել իր վերջին սուդերով եւ բայց ինչ պիտի լա եւ ինքն գրակ պիտի չնագսի այսինքն Աստված ինքը պիտի գործանե սատանային չի պիտի ցկե որ սատանան այդ վերջին իր հաղթանակը դանի եւ պիտի գործամի վերջնապես եւ ան որ ազգերուն ժողովուրդներուն խափեփայությամբ իրենց մոլորության մեջ գցեց ինքը պիտի գցվի ուր զոմբի գրագի լիջի մեջ ու որ սուտ մարգարեն այնտեղը եւ քազանն էին որ հավերժ դանչվի քիշեր ու ցորեք այսինքն հավիդենական դանչանք պիտի լա այս վերջին բادرազմը վերջին գործանումը սատանային ուրեմն գուզեմ որ 11-ին 15 համարներն աշուտ ընթերցենք եւ անցնենք վերջին բաժինին այո վերջին դաստանը մեծ ջերմակ աթոռը տեսա որուն վրա մեկը նստած էր անոր 30 երկիր ու երկինք փախան եւ դեղ չգտնվեցավ անոնց տեսա բզդիկ ու մեծ մերելներ որոնք Աստծո արչեւ գայնած էին քրքերը բացվեցան
եւ ուրիշ գիրք մնալ բացվեցավ, այսինքն ցանկի գիրքը, եւ քրքերու մեջ գրված մերելները թադվեցան իրենց կորզերուն համեմատ, եւ ձովը իր մեջի մերելները դվավ ու մահը եւ թժողքը իրենց մեջի մերելները դվին, ամեն մեկը իր կորզերուն համեմատ թադվեցավ, եւ մահը ու թժողքը գրագի լիճի մեջ ցկվեցան, ասիկա է երկրորդ մահը, եւ ով որ ցանկի քրքին մեջ գրված չգտնվեցավ, գրագի լիճին մեջ ցկվեցավ։ Okay, ուրեմն ինչ է այս աթորը, ինչ է այս սպիտակ աթորը, Թադաստանի աթորը եւ քիրքը, գենաց քիրքը, որ կփանա եւ կգարթա կդեսնվի, որ ով որ քրված չէ իր անունը այս գենաց քիրքի մեջ, հավերժ ինքնա պիտի գործանվի, Թադաստան պիտի լա, վերջին Թադաստանն է ասիկա։ Ասիկա եւ նույն ադենը պիտի լա, Սատանան որ պիտի գործանվի եւ Թադաստանը մի կարծեք որ ասիկա հերթականությամբ պիտի գնա, այլ ամենը մեկ պիտի լա, Քրիստոս պիտի կա, Թադաստանը պիտի լա, Սատանան պիտի, այսինքն հերթականությամբ Հովհաննես կտեսնա որ այս պատկերները, բայց իրենց իրական կորձունեությունը, կորձողությունը պիտի լա մեկը մյուսին ետևի, այսինքն նույն վարյանին ամեն բան։ Այստեղ մենք հերթականությամբ ասենք ընդլայնցված կտեսնանք որ, բայց եւ որ Քրիստոս կա, Թադաստանը պիտի լա, Քրիստոս կա ները եւ քազանը սուտ մարգարեն եւ Սատանան պիտի ներվին զումբի գրագի լիճի մեջ անոնք որ առաջին հարություն ունեին անոնք որ հավատացին Քրիստոսի վերջին երկրորդ մահվան չի պիտի ենթարկվի որով իրենց անունները գենաց քիրքի մեջ գրված է այսինքն ֆիզիկական քիրքեր չեն նորեն մենք կտեսնանք որ այսօր ինչպես ամեն բան կգրվի որ չէ ինչ մեգա կոմպյուտերներ կան որ հիմա ուր գերտաս ուր կքալես ինչ կխոսիս ինչ կնայես ամեն բան Երրի վրա գարցանակրիվ որ ուր կմնա որ Աստված որ ամենակեդը ամենափան գիտե կպայման չէ որ քիրք ունենա մեկը նստի քրե այդ բաներ այսինքն իր գիտության մեջ ամեն բան արդեն իր քովը գարցանակրիվ որ այդ ծավալենք ոչ մեգա կոմպյուտեր պետք ունի Աստված ոչ բան պետք ունի ինքը արդեն ամենադես ամենակեդը So ինչ որ գխորիս կոր ամեն խորհուրդները, ամեն խոսքերը, ամեն ռազները, ես եւ միլիարդներ մարդիկ որ թարերուն ընթացքին ապրած են, ինքը դերյակ է եւ գիտե եւ ամեն բան իր քով արձանագրված է, այլ է։ Ոչ թե անպայման քիթքի մեջ մեկը նստել է քրիչով գրել է, կամ կոմպյուտերը եղել է։ Գազկանան կոդի։ So եւ մեկ ագնթարթի մեջ կսե ամեն բան անհայտացավ։ Երկինք, երգիր ամեն բան վերջը բան եղավ գործանվեցավ վերջացավ ասիկա գիտես Պետրոս Արաքյանը գխոսի որ գրագով ամեն բան պիտի այրվի այդ պահին երկինքեն գրագը պիտի կա ամեն բան որ սալանային է ամենը պիտի գործանվի եւ ամեն բան որ Աստծո գենաց քիրքի մեջն է պիտի վարձատրվի մեկը Թադաստան մյուսը վարձատրություն եւ հավերժություն եւ 12-րդ համարի մեջ կսե մեծ ու բզդիկ Աստծո թագավոր բան քային արչև պիտի գենան եւ Թադաստան պիտի լա բայց այս թարեր ու թարեր չի պիտի առնե որ ամեն մեկս պիտի նստենք մեկ պիտի խոսվի ասվի անսվի բան մեկ ագնթարթի մեջ պիտի լա այս բոլորը թե ոչ Թադաստանն է թժող կլա հավատացյալներուն համար եթե միլիարդներուն մարդկանց ամեն ռազները մեկ լսենք նստենք գիտնանք ադիգա Աստծո միտքին մեջ ամենը շատ շուտ կատարված պիտի լա ժամանակը քոյություն պիտի չունենա եւ քիրքերը պիտի բացվին դսե այսինքն նորեն այդ քիրքերը շատ տարբեր դերեր խոսված է 5 դարանի մեջ նա գրնամ մի քանի օրինակներ դան ինչ որ Թանգելի 7-րդ գլխու 9 համարեն 11 համարները Ելից քիրքի 32-րդ գլխու 32-ն 33 համարները Սամոս 69-ի 28 համարը այս գենաց քիրքի մասին է Մատթեոս 25-31-ին 46 համարներում մեջ Հիսուս կսավ եւ որ ինքը կա մարդու որդին այծերը եւ ոչխարները ինքը պիտի բաժնի ինքը պիտի ունենա այդ բոլորը հրեշտակներուն հետ միասին եւ Ռոմայացիս 2-րդ գլուխի 5-11 համարներում մեջ կսե Թադաստան պիտի լա ամեն մեկի իր երած կորձերուն համեմատ պիտի վարձատրվի կամ թաթվի ուրեմն կորձերը պիտի շատ կարեւոր են ինչ կնենք անշուշտ կորձերով չէ որ կփրկվենք բայց կորձերնուն համեմատ պիտի վարձատրվենք այդ Թադաստանն ալ վարձատրության Թադաստան է եւ Փիլիպեցիս քիրքի 4-րդ գլխու 3-րդ համարի մեջ կսե անոնց որ անունները գենաց քիրքի մեջ որ գա իրենց անունները
իրենք ալ պիտի փրկվին։ Եվ հայտնության երրորդ քուխու 5 համարի մեջն ա, որ սկիզբը մենք սերդեցինք, հոնադեստան, որ Աստված անոնք, որ Աստուծո գամքին համացան չեն ավարտել իրենց կյանքը, իրենց անունները այդ կենաց քիրքեն նույնիսկ կրնած չնչվին։ Այդպես կսեն դեռ։ Սկուշլակ։ Եվ հայտնության 10-րդ քուխուն 8 համարը եւ 21 քուխուն 27 համարը այնտեղ նորեն գհիշվի Քարնուգին գենաց քիրքը, որ մեզ համար զոհված էր։ Այս Թադաստանը իրական է, այս Թադաստանը պիտի լա եւ մենք պատրաստ պետք է լանք եւ ոչ թե մեր կորձերով պիտի փրկվենք, այլ հավատքով Եփեսացիս 2:8-10-ը գսե մենք շնորհքի միջոցով կփրկվենք հավատքով եւ անա ոչ թե մեր բարի կորձերով, բայց մեր բարի կորձերուն համացայն, եթե փրկված ենք հավատքով, պիտի վարձատրվենք։ Դերը շուտով գուքավոր եւ պիտի վարձատրենք։ Ուրեմն այս է դիեզերական Թադաստանը, որ այստեղ գտեսնանք եւ շատ լուրջ հարց մնե եւ շատ զգուշանք, որ այս մեկ բանը խաղաղություն ունենանք մեր միտքի մեջ, որ մեր անունները գենաց քիթքի մեջ գրված է թե ոչ։ Այսօր այսով ավարտենք այդ ասելով, որ այսօր սիրելիս կրնաս քիթնալ, որ քո անունդ գենաց քիթքի մեջ գրված է։ Եվ ինչ ցեվով, եթե Քրիստոս թուն թավանես շրթունքով, որ աշխարհ եկավ մարմինով, Աստված մարմնացավ եւ որ մարդացավ, հարություն արավ երրորդ օրը, մերավ, կաչվեցավ, հարություն արավ, համբարձավ եւ միակ իր արյունով մենք կրնանք մեղքերու թողությունը ստանալ, փրկվել, այսօր գսե թուն կփրկվիս։ Թավանե այդ շրթունքներով մեկ քրիստոնյայի մը տելեֆոները եկեցին հովիվը ոչ մեկ քրիստոնյայից որ ես կհավատամ ինձ օգնե որ աջիմ դեր այս հավատքից մեջ ուր որ ես հիմա այդ աղոթքը կգնացնե դեր ողորմե ինձ մեղավորիս ինձ ես քեզի կընդունիմ իբրև իմ դերս ու փրկիչս իմ անունս կենաց քիրքիդ մեջ քրե ես կուզեմ քո զավակը դալալ կուզեմ փրկվել եւ այս վերջին Թադաստանին այդ գարչելի եւ շատ քեշ բադիժեն գուզեմ արցակվին, որ ես վարձատրվիմ քեզ մե հավիդենական կյանքով, իշխելով այս երկրի վրա քո հետ, ունենալով նպատակ եւ քեզի ծառայել։ Սիրելի ընկերներ, շատ լուրջ հարց է այս, բայց ուրախ լուր է անոր որ Քրիստոսի գտնունի, անոր որ ոչ վախնալիք բան ունի։ Թուն պիտի անդրես կամ այն, այս քիրքերը որ ոս գրված կտեսնանք նկարը կխորհրդանշեն այն պատկերը, որ այս թադավորին արչեւ Բիդի գանքնինք օրմը եւ ի վերջո այդ զումբի գրագի լիջի մեջ մի դերտան ամեն անոնք որ ներժեցին իր շնորհքը եւ գսե մահը եւ թժոխն այնտեղ բինդի այսինքն օրմը դերը բիդի կա որ այլևս թժոխ եւ մահը եւ այլևս քոյություն բիդի չունենա մարդ այլևս չի բիդի մեռնի մենք որ հարություն առնենք այդ օրը բիդի կա եւ շուտով կմոտանա որ եւ այս է ուրախ լուրը հույսը ամեն քրիստոնյայի այս վերջին օրը որ Թադաստանը պիտի կատարվի այս բոլորը պիտի գործամի այս զումբի գրագի լիջի մեջ եւ կարեւոր այն է որ գենաց քիրքիդ մեջ անունը Քարնուգին գենաց քիրքի մեջ գրված է շնորհակալ ենք այստեղ այսօր գուզեմ ավարտել Մենք շնորհակալ ենք քեզի այս ամեն նկարներուն, այս ամեն կորձին շատ շնորհակալ ենք քեզի եւ վստահ եմ որ շատ շատերը որ մտիկ կդեն որքան գնահատեն Պարկաստո քեզի համար կուզենք շարունակել աղոթել քեզի համար Պիտեր ասսկանչելի մեծ կորձին համար քիչեր են որ հայտնության քիրքը գրնան մեկնաբանել գրնան բացատրել եւ հասկանալ ամենեն առաջ Պարկաստո ասորամար եւ շատ կարեւոր բան ասիր շատ մարդիկ կան Պիտեր շատ մեր ընտանիքներում մեջ մեր ասկականներում մեջ որոնք գիտեն Աստծո խոսքը եւ գիտեն որ պետք է իրենք իրենց մեղքերեն հրաժարին եւ Աստծո ջամփու մեջ գալեն բայց գեհդացկեն գմերժեն գխնդան անբադասխանադու գտնվին եւ գհավատան որ երբ որ այսպիսի բատկամներ գլսեն կամ ասենք իրենց ընտանիքին անդամներեն իրենց մեջ վախ մգա եւ քանի որ չեն գրնար եւ չեն ուզել ատքայլը առնել միշտ բանդեյդի բեսկրես վերքը գկոցեն At բաժինը կկոցեն եւ կմերժեն, բայց այսօր մենք կաղոթենք մեր բոլոր ասենք այդ բարականերուն համար, այդ ընտանիքներուն համար, ասկականներուն համար, որովհետեւ Աստծո վախի հոգին ունենան։
որբեսի գիտնան, որ երբ որ ժամանակը պիտի կա եւ իրենց անունը գնաց գրքի մեջ չէ, այլևս հոնդեղը երկրորդ առիթմը չի գա։ Շնորհակալ եմ Պիտեր, սիրելի քույր եւ եղբայր, մենք պիտի դեստվենք, բրավո գշնորհավորեմ քեզի միջև 20-րդ գլուխը տուն մնացիր հայտնության քիրքին հետ, մեր հետ մնացին երկու գլուխներ եւ վստահ եմ, որ դերը դարձյալ պիտի շարունակե մեզի խոսիլ եւ մեզի բացատրել։ Բարի շաբաթ կմաղթենք քեզի։ Ամեն։ Ամեն։